Buddy, buddy, Luis. See, they be made us. I saw my kids, Harra, Ida, Vichak, is my stana. Eric, then the Galilee, Che, Excursia, Hajor, Toro, Mesto, Shot, Love, Havis of Teraterin, Jamana, Gansav, Michoskov. Go hang, Vokevol, Vatzeng, Loveng, Alexei, and Love, Bahet. Ճիշտ երեխեք հետ դեք էս խմբին ինքը անծանոթա չէ, խմբ-խմբ են քանի որ դպրոց գնում, բայց դա էլ չէր խանգարել, իշնորիվ մեր լավ դասխեքի, մի խոսքով, շատ եսի մինչ ագրեսիվ միջադեպ էր, տեղի չունեցան, լավ հավեսով տեղը տեղին գնացինք, մանեկանք, ծնողների հետ էլ շփվեցինք, զրուցեցինք, մի խոսքով. Ու ես ծնողները դու միասին մեզ հետևում է ու կհիշեք չէ, որ մի տեսանյութում, որ խանութ էի գնում, մամայի խանութ էի գնում, ուրեմն ընդեղ նապաստակ է ինչ է վաճառում, ծնող ճան, ծնող ինքը նայի մտապահի ու էքսկուրսիայի հաջորդ օրը, որ եկանք մեր տուն, շարունակելու, շփվելու, երեխեքը խաղալու, զանգ եմ ինձ ասում Անահիտ ջան, ուզում եմ Ալեքսին նապաստակ նվիրեմ, վայ, ճիշտ ասած, համ շատ ուրախացա, համ շատ շոյված զգացի, դե, որ մարդու ուշադրությունը չէ, ցուցաբերում քո հանդեպ, դա մի ուրիշ լավ զգացողությունը. Մի խոսքով մեկ չուզեցի, դե քանի որ բուն չունեի, հետո այդ մեր ծնողը նենց ամեն ինչում տեղը տեղին ծնողա էլի, վերջը խողանով հայ կնոջը բնորոշող կերպարով ծնողա, ինձ բացածում ասեն ծար, ամեն ծար, ասետ կակպցրու արագի մեջ բուն սարքի բերեմ, մերեղեն ուրախանա, չէ, տեսավոր իրոք իսստե ուզում բերի, դեմ էր տաններ աստված տվել չի խնայել ժամանակին կեսարս շատ շնոքով, վերջը ձերքի արհեստով մարդ հայրել, նմանատիվ բաներ ունենք էլի, բարձաց ամեն հավաբնի երկրորդ հարկը, նայեմ հասկանամ ինչ ունենք, չունենք ընդեղ, վերջը մի հատ պուճուիկ բունք թա, ճուտիկների համար նախատեսված, բերի, դրինք, այդ մեր աղջիկը բերեց նապաստակը, փոքր հատված ցույց տվի, դե բնականա, չուզեց, որ իրան էլ վերջը նկարահանեմ, մարդուցանկությունն էլ օրենքա չէ, ոնց կարաս ոտնահարես իրավունքները, ու մենք ընկանք զրուցելով, երեխեքը խաղալով, ճիշտն ասած մի քիչ ինձ մեղավոր եմ զգում, ես այդ նապաստակին բունը դնելու ծենքում, ջուր դրինք, հաց դրինք, իրան խոտել էր հետը բերել, հետո այսօր պետք ագարի առնեի, առավոտ Ալեքսս աչերը հենց բացեց, մամա ջան գնանք գոմ նապաստակի մոտ, վայ որ չգնանք, տենանք նապաստակը չկա, վայ են ոնց էր լացում, հմել, խրոված, նապաստակին աման գալիս, ասմա մամա ով տա ինձ թվումա ինքը չեր կարա պախնի, որով հետև լավ ամուր տեղը տեղին ամեն կողմից պակ բնի մեջ է իրան դրել, հերեսին էլ էլի սետ կակար դրած վերադիրել, մի հատել ուրիշ տենց պայտի մեծ կտոր դրեցինք, որ ապահով լնի, ես մտացում եմ երևի դե, եթե մի բակում մի տաս տղա երեխա ուավել, կպատկերասնեք չէ, ինչ կլնի այդ բակի շնորքում, բայց ես դրան իտ չեմ նեղվում ընդհակառակը, իմ երեխում ընկերներն են, ես ուզում էի այդ շփումը, որ հասցնեն իրանք իրար ճանաչեն, դե որ Ալեքսը մի քիչ ավելի շատ շփման կարիք ունի, որովհետև բոլորդ էլ գիտեք ինքը մենակա, մեր թաղամասում էլ չկա տենց երեխա, մի սմբատիկ ունենք, մեկ-մեկ կամ կգա կամ չի գա, ուրիշ էլ տենց շփում չկա, ցավոք սրտի իհարկե,
Ui, es mincev gnaje, gnaje, inka popozela, sens, una je ma mama čka, mama na pastake čka. Na je me mama in kohmic bune paga, tega šarža, či in stv maje reke, barca treden. Benika pare če na pastake in hanel, anke chca sa zmehke šat šateka, v čem si jom vor, gentani nani mast gorči, Այս րանից է էլի ես վախում ու մեր չգիտեմ Ալեքսի հետ ոնց լեզուք դեմ ինչ ասեմ, որ ինքը շատ չնեղի ու մենք իրի գունել երեխեքի գնալուց հետո ասում մաման նապաստակին ինչ կտանք, ասում եմ Անիտոտան ասեց պետքա գարի տանք խոտ քաղում կիսատ չոր մենց ճլորած որնի ու խոտ տանք Են այդ պաստոր են մեր խեղջ ու գրանք նապաստակը չհասցրեց ու չապի չատ մեղվեցի, ինձ մեղադրեցի, որ անուշադրության թողեցի էլի չհետևեցի ու մի ինձ չապի չատ մեղավոր եմ զգում Ալեքսի առաջ, ինքն էլ մի տեսակ, ոնց հասկանում եմ, խռով է լայն ձանից, չեմ ուզում շատ հետևից ընկնեմ, մամայի բերած շորերից հակցրի, Ալեքս, մի վարկյան, այդ տղա, Ալեքս, բաղջի մեջ փորձ մանա պաստակին պնդրի, բայց թե ես գիտեմ, որ վերջ էլ չի էլ գտնելու, ենքաննա գոնե իրան չեմ ասում, որ ավելի շատ չնեղվի, բայց անկեղծ եմ ասում, ես էլ շատ նեղվեցի, մի ձևի ոնց որ թե անպատասխանատու էլի գտնվեցի, համերեխու առաջ համել ու ճուրանոքնական նապաստակի առաջ, նենց էլ սիրում փափլիկ լավն էր, որ մտածում էի այսօր կարթնանանք, մի քիչ խոտ կտամ, հետո ատամնաբուժարան եմ դեսա գնալու, ատամնաբուժարան կգնում կգամ, իրար հետ կգնանք գարի կառնենք, վերջ էլի, ոնց կպահեց կենցանի, ենցել ես էի որոշել, Են այդ ցավոք սրտի չստացվեց ու շատ շատ մեղվեցի, շատ, չափից շատ, հիմա ստեղ արդեն սուրճս եփել եմ, մեզա պետք ա սուրճ խմել ու գնանք ատամնաբուժարան, բայց բնականա արդեն խիղճս ավելի հանգիստ, քանի որ մամաս եկելա, Ալեքսին մամայի մոտ եմ տանելու ու ես հանգիստ խղճով գնամ ու իրոք շատ եմ նեղվել, մինչև ուրեմն ատամնաբուժարան գնալը ուզում եմ գնամ կարաք առնեմ, քանի որ մի տեսակ տաշիրի կարաքից որոշեցի չգնեմ, ինչ է ես անեմ, խաղում եմ հողերի մեջ, չէ, որոշեցի գնամ մեր գործանից գնեմ, տենց ավելի ճիշտը, վերջում կոնքրետ տենց որոշեցինք, հիմա սուրճս խմեմ, շուտով մեքենան կգա,
ובנת ענת זרת גנגל ההנם מגוצה התקשקירה וכחקי גורצה ענק תסנק דה נרס צ'ם מתני נסתבו מה צ'נל תורי ընդեղ փոքր սենյակ կա, հատեղ գումարեմ ու ծումես, վերջ գուկարակը բերում կեզ են տալիս։ Ու այդ կանով սահմանապակվում ենք։ Հետաքրքիր նաև, որ մեր քաղաքի կարակը 2700 դրամ կիլոգրամը, տաշիրինը 2.5 Հելա արի, դեր խրով էլ ես ինձ անի։ Չէ, դե այդ պատ չկանը։ Պայտով տուն չեն գնում, պայտն էլ թաքում տուն այը հետը տանում։ Մի խոսքով, ես իմ սուրջը խմեցի, երևի թե դուք էլ ձերեկը խմեիք արդեն, բայց այդ համոյի ձորն էի գնացել, դե բնական այս տեղ առաջի անգամ է եղել, շատ ծնողներ ունեինք, որ դուրները շատ եկա, լավ տեղեր հանգիստ հավեսով սիրուն, բնությունը լավը, շատ տպավորություններով լի էքսկուրսիա էր, կարևորը, որ նախ երեխեքն են իրար հետ մերված, նենց շատ կոնֆլիկտային իրավիճակ չկար, գումարած դրան էլ ծնողների հետ էլ, եթե ամեն ինչը նորմալ գնում է, ուրեմը, էլ այդեղ չստացվելու ոչ մի բան չկա, ոչ մի բանի խնդիր չկա, Եմպես որ այդ հարցում էլ բախտավոր մարդ ենք, մնացածը արդեն իրահունով, սիրուն, երեխեքի հետ, մեր դասխեքը ոչ մի ծնողի չտարավ, սիրուն, երեխեքին տարավ թատրոն, մենք էլ այդ ընթացքում այդ ապեսակ գնացինք, գրանդկենցի բոնչ Շպվեցինք, զրուցեցինք, խոսեցինք, հետո երեխեքի հետ մի աժամանակ գնացինք ու մի խոսքով, Ալեքս ինչի ձեն եմ լսըմ, հեն, դե չմիացնես դու այդ բանը, պահը բատ չի թողոն, որո պետք չի սկսելա նաև միացնելը, որովոր չեմ թողում, մի խոսքով, Իմ սիրելի բաժանորդներ ճան, ստանգ եմ մամայիս, գնամ դեպի գործարան, իհարկե ձեր հետ միասին։ Հիմա մեր քաղաքի միջով գնում ենք դեպի գործարան կարակի հետևից։ Ճան։ Հատը կարմի հանդացնի։
ճանապարհով Մայորի ձորև են, չէ՞ գնում։ Այստեղ ունենք նաև Մայորի ձոր, բայց ես ոչ մի անգամ գնացած չկամ, եթե անկեղծ։ Ինչ սա է մեր կաթի գործը։ Հայտնի չաչատ է հավցնում։ Ամենից հետո մենք մենք մարտի սպասում իրանց տարակին երեկո։ Ատամնաբույժի մոտ գնալուց հետո եկա Ալեքսին վերցնեմ խանութից, նայեք, սև ամպերով, անձրև, ծուրտ, իսկ Երևան շոք էր շատ, ստեղ Մամ գնացիր ատամը։ Ինչ ես ասում։ Հան ատամը ծարկեցիր։ Հա, ստեղ մենք բարակ ենք հագել, բայց մսում ենք Ալեքսնել տատի խանութում բնականա, որ իրան լավ էր զգալու, քանի որ զոնտիկ չունենք, Ալեքս ձեռս բռնի շուշուտ գնանք, անձրևը չկա։ Ոնց որ խոր աշուն լինի, այսօր հետ ճամարս չլինի։ Ալեքսի շորերը ինչքան սիրում, սազում է իրը։ Փողոցն անցնենք, Ալեքս։ Հա, բայց լավ եք։ Հա, անջատ եմ զրուցել։ Ուրեմն մի կերպ հասել ենք տուն ու հլնոյեք դրսի ուժեղ անձրևին, դե ես, քանի որ Ալեքսը մամա ես մոտ էր, իչա մի անգամ իս մամա ես մոտ, մտացեցի, հետո տղուս հետ կայլել ոստուկանք, բայց պաստոր են անձրև եկավ, էլ արդեն ուշ էր, ինչ որ տաքսի և այլ է նստելու, մի խոսքով եկանք տուն, անձ ու տուն հասնելուն պես, նայեք ինչ շիթերա պապսում անձրևային, խայտարակ ոնց որ ուշ աշուն, այս ու վահորը, հենց է տորդնա, կարակս կթող եմ, որ ինքը իրանով մի հատ լավ պապկի, որ կարողանամ սիրուն կտնեմ, հետո պեղավոր եմ սարսախըցիկում, իսկ հիմա պտեղ կտրտած սոխ ունենք, ուզում եմ սոխով ծվածը վանեմ, դե Ալեքսը շատ է սիրուն ծվածը, քանի որ մի քիչ էլ կտրտած սոխ կար, որոշեցի ծվածը անեմ, մազերս մի քիչ հասցրեցին տեսքից ընկնել, բայց թե ինչ ունենք, ունենք ու են կարգի անձրևա, որ լույսը կտրել են, բավականին երկար են ժամանակը, որ կտրել են, երևի թե մտածում եմ ինչ-որ, մի տեղ մի վթար, մի բան է ացկրնի, որ ես կան ժամանակով լույսը կտրեցի։ Ինչ է տաքսիրա, դուք էլ եք պատրաստում։
Gdybym to po przywatek tego. A my na idę też. Jest. Szat szatem po prostu. To robię. I to mamy za szarbą spalenia. Jest. Կամեթեն ու ավեքսս են մի երկու կթարկան պիտի կամ էլ չէ։ Մեր դացարությունը մեր մենակ դայան։ Իսկ մնաց հացարցերը նմանատի փոքին հաստարությունը։ Ինչ արեց ատամնաբուժը, էլի բուժոն։ Որ արդեն էր մի ձևի հոգնացնող ապ, այս թե եթե սկսել եմ, ուրեմն պիտի ավարտին էլ հասցնեմ, ուղակի մի քիչ երկարատեր դուժը մատնելու, մեկ եմ եմ տում, սուրճեր հարևաններից հետ սրճեր, արդեն խիղճս հանգիստան նրանով, որ տանն են, պիտի տունը տակից գլուխ խելքի բերեմ, շնորքի բերեմ, վերջը դե համար, են որ ասաց Ալեքսին, Ալեքսս ասմամա մարի խոլիները լողանանք, այդ գործը որ հաստատում ենք անելու, ուղակի եղանակը լավ ուլնի ու պարտադիր ասաց Ալեքսին մեր խալիները կլվանանք։ Այդ եսպես հիմա կամ ձեր հետ սիրուրծ է հոմեր սոքը տապակվի, որ վերցրածը նա համարվի, այլ իսկան գնացել եմ ատամբուժելու, վերջը սարքելու, ոչ մի անգամ չերեղել, այսօր մի ատամիս մեջ էնպիսի դեղ լծեց ու պակեց, որ երկու շապատ դեղը իրա գործողությունը կատարի, հնարավորա, որ հնարավոր չի, ասեց, որ երեկոյան կողմ տսկսի ուրջեր, մտացում եմ երևի թե սային նկարահանման վերջին բլոգը կլնի դեմքով, որից հետո երևի թե մի որոշ ժամանակահատված դեմքով չեմ զրուցի ձեր հետ, քանի որ դե ունեն պաստորեն արդեն դեմքս վերջել իհար մարջիլնի, որ դեմքով նկարվեմ, նկարահանեմ, ձեր հետ զրուցեմ, սուրճ խմենք և այլը, մտացում եմ մեկ էլ երևի թե համենայն դեպս, մեկ էլ կնկարահանեմ այսպիսի տեսահոլովակներ, երբ որ արդեն ատամներս լիարժեք վերջացրած կլնեմ, սարքած պրծած կլնեմ, ասաց մեր լորեցիներին, ու արդեն հանգիստ խղճով, ավելի շատ ճպիտով, համ ձեր հետ կզրուցեմ, համ իմ գործողությունները կանեմ, համ Անահիտ Խոհանոցում է, արդեն նորից դեմքով Երևան, ich hoffe
Mama tak i mam kochany pasek. Aleks Mila. Aleks Minchowa z Babą, bo ci gadis. Zunam kam zlazer nikdami, bajc. Inknym do Rida na wegu gale, bo z Babą kak teraz. Aleks tam zlazer sarkiem i rachę. Czem mam asec. Legomerner ու զինվորներ, նով տարունցներ, պապիքներ իրան նվեր բերը, այդ զինվորները ինքը շատ տասիրում, ժամանակ կահանում ախաղում, ժամանակ էր կամ ովանում է իրանց մասին, բայց ես պահին ոնցորդ է, հենց դրանցով է, խաղում է, հենց դրանցով է, զբաղվում է, ես էլ մտացում է, անձերից հետո փոքսեց օրը մի քիչ բացվի ավելի շողան տեսնում, բայց թե ես որ ընդհանուր աղման ու տենց տաք հոտով չեր, եկար ավելիս ագնամ է բոմբերը չէ, չէ վայ կորը հաց ենք ուտելու, հաց կորը մեքենայի դուրը փակել չէ, թող մնա այդ հետո բա մեր բաժանորդներին բարելի սիրելի բաժանորդներին սպասի փոշի ցուսկա չէ, պետք չի փոշի մամա, շարնիկը չես անելու, չէ? Չէ, հեռավոր չէ Հայ դու չեք այդ այդ հետ պվազվանենք Հա Ես մենակ արեցի դու կան ես Հայ արդեն եմ արեց Մամա պետ շորոր առակ կմիացնես Հիշ չկա է կարմա Ես արուս էր կմիացնեմ մի խոսքով այստեղ արդեն վերցված է նող պատրաստամ Հետաքրիրա դուք էլ եք սիրում սոխով ծվացեղ նստի ավեր, պատարակավվել երկու բար ու նստի հացուտ եք Չէ հացով սիրաց ես եմ դուքում Մամա, տարար, ախ, ախ, ինչ ախ Մի հանի, դե մի հանի, խի ես հանը, մի հանի Հաց չտաս Չէ, չեմ Բաքարակ հաղկտաս? Բա ոնց ես ախտտահ Մի խոսքով սիրելի պատանովներ Հայել ենք
Ratzerem. Het orten gesrut zijn gelie. Ramen jam narten. Ushereko jota ans. Lavujerans revizeto. Jeranaka. Eli van Sorte. Menat Skyon. Espahinans revchka. Je zet wel een schetsie voor. Maar ook is er wel een. Als ze dan tjevoor. Tjevoor zo'n mestari halen. Of een mens af te zien om bangen. Hij zet. Wie aan kan we ook daar goed man. Dat raakt nee in met. Poker, poker. Tjapa bazin meer of. Dan ook daar goed zijn. Stijg glas pas ietsje hartstikke. Doe je dat voor je schichtje? Mama, dat was gebeurd. Mama, ik ga nu naar de kleren. Dat is je, Alex. Hamperi. Zijn je, Karakot? Hamperi, maar du kuschelt het toch alles voor ons dat ze schoonheid waren. Tje, zoek daar ons aan. Die hebben we schoonheid in die atmes. Mij kan niet opraak. Mij aan kan niet spatsen. Het ooit kan ook iets goed te batsen. Spreesta. Wacht, hè. Hij zit ik niet zo belotse. De sms Alex zit ik niet zo belotse. Papa, de kunnen we eens de basket komen halen? Daar gaan Peri Alexje. Het zou je geen probleem zijn. Maar als je mist kan de heli kan. Spassie, vada, dan ook op een kapotsel. Ah, en je pas kan. Want het is te stelen. Ինչ եմ անելու, ուրեմն ուզում եմ, այ մեկ-մեկ ինձ ասում եք, տեսախցիկը նենց դնեմ, որ գործողությունս կարողանակ տեսնեք, հիմա ուզում եմ հենց այդ պահը գտնեմ, միրո, բե Ալեքսանդր, Ես իմ կարակուտուկն եմ, կշխում ուղիշ 10 կիլոն, գործարանի ընթացքը տեսա, Ոչը դեռ չի, չէ՞, չէ՞, Ես բացա դամուկը, առաջինը իմ ուղիշ, դե բացես, դե բաց, Սպաս, դե կարտեն հա, Все, это канал специалисты. Мал, это юга тухта. Драц. Мама, Руса, я не отсеси. Мотаться манька, у вас шата хангел. Че, ха, эш цепки. Почел шатка хангел. И мам. Չէ գիտեմ ձեր մոտ է դա այդ զգացողությունը, թուղթ բտրելը հետ չեմ սիրում, բայց թե եթե պետք է տանակի կամ մկրատի այդ ձայնը, բտրելու այդ խրխրտոցը, ուրիշ զգացողությունը առաջացնելու, ավելի դա, Ես մի կողմից էլ բաց եմ, ու վերջ, ահհմ,
Es, es, es. Na. Dat ze met bakken. Oh, is dat leuk, dus hier zit ze. Ik zat hier heb ik dat ik in. Want ze met een nasse. Oeja, garocht. Daar zit een danikhof. Tje, en zijn tje asse. Hij is de zakje. Pint. Goed met de zeka. De amina. Dat is een kastje. Kalak nummer 5. Hij heeft een talent van Neres. Ներողություն տալեց ասելու համար, ուղղակի դե մի քիչ ավելի տարիքով մեծ բաժանորդներս վստահ եմ ասելու են պրովուկով ենք կիսում եւ այլը, բայց թե մենք չէ կես այս պահի պրովուկը հաստատ Чем это кара? Имам. Мотацуме. Эскато штаца с михат. Пегаволен. Топраки меч. Вот это элита таштем. Տեսակ գույնը լավը տեսքը լավը խտությունը պինդ տեսովը մի կարակ Այսենց չապաբաժինների դու բաժանան ու պտեղավորը սարցախըցիկում Օգտագործելն էլ ավելի հեշտ ու ավելի հարմար, ինչու չհալեցի, որովհետև հալացած ունեմ դրպավականին, այդքան շատ չեմ էլ օգտագործում կար գյուղ, հալաց գյուղ, հետո նախընտրեցի, որոշեցի, քանի որ արդեն սարցախցիկ ունեմ, որոշեցի սարցախցիկիս մի դարակը հատկացնեմ կարապին այսա սա էլ կիսեմ Ուգնանք առաջ, ավեր իճիշտ էր տորվա համար, էլ չեմ ուզում ոչ ինչանան, որով հետև որ ճիշտ նասեմ երևի թե էս ատամիս տեղերից կրնի, տարովինակ շշմատություն եմ սկում հերիք չի, մի կողմից էլ եղանակի փոփոխվելն էլ չէ, կարա ազդի
Das machen wir. Ich hatte alles darauf gesenkt. Ich habe das nicht. Ich war konkret der Tag gesehen. In Spes Halle Galak, wo es dann am Juch. Immer noch mit Kochen und Zeitschum. Und dann der Sanyot. Jetzt hat Zangan auf Neue, Google, am YouTube. Grümek, Halle 20 Uhr nach Hittis. Und auch dann, Pentagon Bajno, Spahen Bosch, Gegetnet, und hat er Velof Kanon Merin, Gestanak, Terrin, Sula, Artas, Mit der Lesowassat, dann kann Juch. Yes. Aber es ist Pellet, da ist gar kein Maisikalak. Այսօր գյուղերում գիտեք չէ կարգ կանոնը ոնց է գյուղերի հավաքվում են գյուղը հալում գյուղ հալելու օրը հաց թխում հետո ճմուռանում հացով այդ տաք հացը գյուղի մեջ թաթախում ու օգտվում Շատ շատ էրն են են սիրում իսկ մեր տանը ժամանակին շատ շատ տարիներ առաջ երբ կես տանը սկար դա ես հասցրել է շատ շատ եմ սիրել ասել եմ չէ որ 10 տարեկանից հաց եմ թխել հետո որ ամուսնացա տեսա որ ստեղ հացը չեն թխում իրանք ես ասեցի սիրում եմ հաց թխել ուզում եք թխենք հաց ու հաց թխելու ժամանակ կեսրարս իհարկե յուղ են դեկար յուղ մի քիչ ինքը աղ սիրող էր, աղ, մի քիչ էլ կարմիր պղպեղ, դնում էր տաք հացի մեջ, ու աշխարհում ինչքան գովական խոսքեր կար, շռայլում էր դեպի ինձ. Հանատս մի քիչ լավ չեր սուր, որ լավ ուղիղ կտրեի, բայց թե ոչ ինչ դրանից ոչ մի վնասակ արվան չկամ, ուղակի ասել եմ չէ, որ նախնդրում են ամեն ինչի ուղիղը լավը, համաչափը, Սերջը ինքնագովություն չհամարեք, քանի որ վստահ եմ իմ հետ շփվողներն ու ճանաչողները, առանջություն ունեցողները, կհաստատեն, որ այո, ես այդպիսի մարդ եմ. Fett.
Lisa. Ուսենց, որ պահած օգլնի վերջը, այդ մերն ասում ենք, չէ, հայն ունի, չէ, այդ խոսակցականը, որ օրինակի համար կասեն ձմեռը ապրելը հեշտ է, հիմա մտածում եմ կհարցնեք թե ինչու, ես էլ կասեմ, որ դե հայ կանանց մեծամասնությունը շատ են, չէ, պահածոյացնում, ասենք կոնկրետ մենք ձմեռվա համար նախորոք ենք կարտոֆիլը գնում, վերջը պահածոները կա, թթուն կա, պանիրը կա, սենց որ առաջի հայացքից մտածում ես, ասում ես, հա, դե ձմեռը ապրելը հեշտ կլնի, հարմար կլնի, ընտանեկան բյուջեն մի քիչ այդ ընթացքում կհարստանա, բայց ես միշտ էլ ասել եմ, որ նշան չունի ամառը կապրել, թե ձմեռը, տարվա ամեն ժամանակաշրջան իրացախսը պահանջում է, ու այդ ուղղակի միֆ է, որ մտել է մեր ժողովրդի մեջ, թե ձմեռը ապրելը հեշտ է, ես կասեմ, որ չէ, ու երևի թե մի միայն հայ մարդու տեսակը, ավելի ճիշտ հայ կնոջ տեսակնավոր, կերպարնավոր, տեսեք դեռ արդեն գարունը հազիվանցավ, մենք կոնկրետ ես նախապատրաստվում եմ արդեն ձմռանը, մտածում ես ոչ մի բանից հետ չմնաս, ամեն ինչ ունենաս, ամեն ինչի ճիշտ ժամանակահատվածն ընտրես, որ լավ լինի ու ճիշտ լինի, այդ թե ինչ է, հայ կինը, իհարկե խոսքս նվիրված ու մտածված տանտիկինների մասինա, որ ամեն կերպ ուզում են ամեն ինչից էլ օգտվեն, բայց միապեղելով լավը, հարմարը, որակովը և դրա հետ մեկ տեղեր մատչելու, հիմա կոնկրետ իմ դեպքում, օրինակ ես նախընտրեցի կարաքի մի քիչ ավելի թանկը, որովհետև մանրամասներ կա, որ ես չեմ բարձրացնի, որովհետև ամեն դեպքում ճիշտ չի, երբեմն սուբյեկտիվ կարծիքդ բարձրացնում ես ու ասաց մեր լոռեցիներին, անկրակ ընկնես կրոկի մեջ, ուղղակի վերջի պահին որոշեցի, որ ստեղ են, չէ, ասում թանգի ծեժանը հաստատ չկա, այդ հենց էդ դեպքն էր, հետո տեսեք կարաքի հետ եմ աշխատում, բայց այնքան մաքուր, ձեռքերս բոլորովին էլ յուղոտ չի, ճիշտ ասպեղ դրել էի ձեռքի շոր, որ պետքի դեպքում օգտագործեմ, բայց անգամ էդ էլ ինձ պետք չեկավ, որովհետև ամեն ինչի մտածված ճիշտ աշխատելը միշտ էլ ոչ թե գնահատելի է, այլև գերագնահատելի, հիմա ասել եմ, չէ, ես ու հարևանս իրար հետ ենք գնել, ինձ անգելա, ասում է ինչ հավ, հավանեցի, զբացել ես, չէ, զբացել, ասեցի, չէ, դեռ չեմ բացել, բայց
Ας με κουες άγγιξε το, γερεύτε το πάτσε. Είμαι έσα. Πολλορο τεγαβόρεμ, τε σρανκ πτωγամ. Παγνουζում եմ կանաչ լոբի տապակեմ, այ կանաչ լոբին, նախնդրում եմ տապակ էր կարակով, որով հետև դա լրիվ ուրիշ համա, այ որ փորձեք միան նշանել իրա հետ բուսայ ու խաղնեք, ան նկարագրելի համեղու լավաստացվոն։ Իսկ մնացած մի մասը կուղարկեմ սարցախըցիկ, հերմետիկ, սիրում պատհետովորը, այդ ես մեկա, ինչ-որդ է, չուզեցավին հինթարգվի։ Հոսքով ինք սիրելի բաժանորդներ ճան, այսօրվա վլոգս երևի եսքանով սահմանապարկ եմ, գործողությունը ստեղեց պաստոր են 20 ժոպե, մտացում եմ տեսախցիկը սանջատեմ, մի քիչ զբաղվեմ անմաքրությունով, հարևանիս էլ կանչեմ կարաքսնայի, հետո մի հատ թեյ եփեմ, թեյ խմեմ, քանի որ շատ-շատ սառն ու ցուրտ տա, պատկերացրեք, որ դուր լուսամուտը փակել եմ, որովհետև հոն նկարագրելի ցուրտը, այս մյուս կողմից եմ բացելու, բայց թե սա չդնեմ տոպրակը, սպասեմ հարևանս կա, մի խոսքով ձեզ ասում եմ բարի գիշեր, դավեղեք, առողջ եղեք, վաղը դեռ չգիտեմ, կնկարահանեմ վլոգ թե ոչ, քանի որ ատամնաբուժից կախված կլինի, իսկ այսօրվա համար այսքանը, մինչ նոր հետաքրքիր հանդիպում։